Առաջի է, ոստիկանի հետ ես խոսում։ Առաջի, հարգելի ոստիկանը։ Ես քեզ որ արա ասեմ, սաղ լրատվամիջոցներով։ Ասեք որ ես ուզում արա ասեմ, Հանգիստ ելը։ Ժողովուրդ, հետ եմ քայլում։ Հետ եմ քայլում։ Հետ եմ քայլում։ Դեպը ես արայի մեջ տեղավորվում, դու հետ ես քայլում ես չտեղավորվում։ Հարց եմ տալի, արայի մեջ տեղավորվում։ Հետ։ Ախպերս խես է ձեր ագրեսիվ տրամադրված ժողովուրդ է։ Հա, ես լսում եմ քեզ, ասում։ Քեզի որ ես հիմա ասեմ արա ագրեսիվ չես դրդում։ Չէ, բայց դու չէ դրդում ախպեր, դու բրդում, բրդում, բրդում։ Ախպեր, հարգելի ոստիկան, Իրանց առիթ ա պետք, մի խոսացեք, մի խառնվեք, իրանց առիթ ա պետք։ Դուք չեք տեսնում, թող խոսան իրանք, դուք ոչ մի բան մի խոսաք։ Վիտյա ջան, մի, Վիտյա, հետ կանգնեք, ախպերը։ Ոչ մի հատ հետ կանգնեք։ Հա, բայց իրանք մի հատ։ Մարդը հանգիստ է, ինչ եք Դուք ձեր տեղը հանգիստ կանգնեք, տղաներ։ Հա, Պերոշյանի ժողովուրդ չվախենաս։ Հանգիստ կանգնեք, վեր։ Ավելորդ բաներ մի խոսացեք։ Ամեն մի բառից իրանք հարձակվում են, որ նրանք Մեղք է մեր ժողովուրդ, էս ինչ է։ Իրանք մի բան խոսում են, հարձակվում են։ Գիտա, մենք մարզպետ չունենք, տեր չունենք, էս ինչ Հիմա բեր ասես բացում մարզպետն են մնացած են։ Գոնե գան, մեր ժողովուրդը խոսա, մեր պահանջը։ Հիշեցնեմ 8:00-ից այստեղ երթևեկություն։ Շամշյանին կարաս խաբար անես։ Դնում է, 8:00-ից այստեղ երթևեկությունը փակ է։